Պետդեպարտամենտի երկու պաշտոնյաներ համաձայնել են ցուցմունք տալ դեմոկրատների առաջնորդած կոնգրեսական հանձնաժողովներում, որտեղ ընդդիմությունը իմպիչմենտի գործընթացը սկսել նախագահ Դոնալդ Թրամփի դեմ։ Արևմտյան լրատվամիջոցների հաղորդմամբ վաղը փակ դռների ետևում կոնգրեսականների հարցերին կպատասխանի Ուկրաինայի հարցով Միացյալ Նահանգների արդեն նախկին բանագնաց Քուրթ Ուոքերը։ Մեկ շաբաթից էլ ցուցմունք կտա Ուկրաինայի Միացյալ Նահանգների նախկին դեսպան Մարի Յովանովիչը։ Իթիվս այլ Բարձրաստիճան դիվանագետների դեմոկրատները հարցաքննության են կանչել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարին, ով ըստ մամուլի ներկա էր եղել Դոնալդ Թրամփի և Ուկրաինայի նախագահի վիճահարույց հեռախոսազրույցին։ Մայք Պոմպեոն այսօր առաջին անգամ հաստատել է այդ տեղեկությունը, զրույցի բովանդակությունը, սակայն, չի մեկնաբանել, մանրամասներ չի հայտնել։ Այո, ես ներկա էի այդ հեռախոսազրույցին, քանի որ ես պետքարտուղար եմ արդեն 1.5 տարի և մանրամասնորեն գիտեմ Ուկրաինայի հարցում Միացյալ Նահանգների քաղաքականությունը, որը մնում է անփոփոխ։ Մենք շարունակենք օգնել Ուկրաինայի նոր կառավարությանը Ռուսաստանի կողմից վտանգներին դիմակայելու, երկրի ներսում կոռուպցիան հաղթահարելու, տնտեսությունը զարգացնելու հարցում։ Պետքարտուղարության պաշտոնյաները և ես այս նպատակներին ենք ծառայում և կշարունակենք այդ ուղղությամբ ջանքերը, չնայած բարձրացված այս աղմուկին։ It was about helping the Ukrainians to... Միացյալ Նահանգների նախագահի դեմ այս արշավը սկսվել է շաբաթներ առաջ, երբ ամերիկյան հատուկ ծառայությունների աշխատակիցներից մեկը, ով ի պաշտոն է լսել էր Թրամփ Զելենսկի հեռախոսազրույցը, դրա բովանդակության վերաբերյալ մտահոգությունները հանձնել էր թղթին և ուղարկել իր ղեկավարությանը։ Բողոքի հեղինակը պնդել էր, թե Միացյալ Նահանգների առաջնորդը փորձել է ճնշում գործադրել օտար երկրի ղեկավարի վրա և Ուկրաինայի նախագահից տեղեկություններ կորզել իր քաղաքական մրցակցի, նախկին փոխնախագահ Ջո Բայդենի մասին։ Սպիտակ տունն ավելի ուշ գաղտնազերծել էր երկու նախագահների հեռախոսազրույցի սղագրությունը, հրապարակվել էր նաև ազդարարի բողոքը, ինչից հետո էլ դեմոկրատները կոնգրեսում նախագահին պաշտոն անկանելու գործընթաց էին սկսել։ Ինքը Դոնալդ Թրամփը կտրականապես հերքում է իր հասցեին մեղադրանքները և պնդում, թե սա վհուկների ամենամեծ որսն է Միացյալ Նահանգների պատմության մեջ։ Օրեցօր, որքան ավելի շատ եմ տեղեկանում, այնքան ավելի եմ համոզվում, որ այն, ինչ կատարվում է, ոչ թե իմպիչմենտ է, այլ հեղաշրջման փորձ, նախորդին Թվիտերում գրել էր Սպիտակ տան ղեկավարը։ Մի քանի ժամ անց էլ հավելել կոնգրեսական Ադամ Շիֆը, ով առաջնորդում է իր իմպիչմենտի գործընթացը, պետք է հրաժարական տա։ Պետքարտուղար Պոմպեոն էլ նախորդին պնդել էր, թե դեմոկրատները ճնշում են գործադրում պետդեպի աշխատակիցների վրա։ Ես կօգտագործեմ իմ տրամադրության տակ առկա բոլոր միջոցները կանխելու նպատակասլաց մասնագետների ուղղությամբ այդ ճնշումները, Թվիտերում գրել էր Պոմպեոն։ Այսօր, պատասխանելով լրագրողների հարցերին, նա պարզաբանել է, ինչին է դեմ և ինչու։ Նրանք ուղիղ դիմել են պետդեպի աշխատակիցներին և ասել են, որ պետդեպի ներկայացուցիչները չպետք է ներկա լինեն։ Մինչդեռ սահմանադրությունը լիազորում է կառավարությանը ներկա գտնվել, որպեսզի մենք կարողանանք պաշտպանել մեր գործընկերների համար կարևոր տեղեկությունները։ Ես չեմ հանդուրժի, որ կոնգրեսի ներկայացուցիչները ճնշեն ու սպառնան պետդեպի աշխատակիցներին։ Դեմոկրատ կոնգրեսականներն ավելի վաղ պետդեպից պահանջել էին գաղտնազերծել նաև Թրամփ-Պուտին հեռախոսազրույցների բովանդակությունը։ Ռուսաստանի նախագահն այսօր առաջին անգամ արձագանքել է շաբաթներ շարունակվող այս պատմությանն ու պնդել՝ դեմ չէ։ Ես ու ամբողջ կյանքս նախագահ չեմ եղել, իսկ իմ նախկին աշխատանքը ինձ սովորեցրել է, որ իմ յուրաքանչյուր զրույց կարող է հրապարակվել։ Կհրապարակվեն արդյոք Ռուսաստանի նախագահի հետ Թրամփի զրույցները, թե ոչ, դեռ հստակ չէ։ Դեմոկրատները, սակայն, այսօր արդեն հայտարարել են, թե պատրաստվում են դատական հայցով Սպիտակ տնից ստանալ իրենց հետաքրքրող զրույցների սղագրություններն ու անհրաժեշտ մյուս փաստաթղթերը։